մոդուլյար ընկերության տաղավարն է Emotion ջերմային հոսքագծի սարքավորումներով, թե որակով եւ թե դիզայնով դրանք նորամուծություն են շուկայում։ Արդեն 10 տարի մոդուլյարն առաջարկում է իտալական խոհանոցային սարքավորումներ եւ պարագաներ։ Ապրանքատեսականին M&S առևտրի կենտրոնում է։ Տեսականին բազմաթիվ է. Գազօջախներ, էլեկտրական սալօջախներ, կոնվեքսիոն վառարաններ, սառնարաններ, սառցարաններ, գործարանների համար նախատեսված արտադրական հոսքագծեր։ Արաքս թռչնաֆաբրիկայի տաղավարը փոքրիկ հյուրընկալ ֆերմայի է նման։ Ոլորտի առաջատարը ցուցահանդեսում ներկայացել է ոչ միայն արտադրանքով, այլև թռչնաբուծության ոլորտում ձեռքբերումներով։ Արաքս թռչնաֆաբրիկան աշխատում է փակ արտադրական ցիկլով։ Արտադրում է ինկուբացիոն ձու, 1 օրեկան ճուտ, կերեր, կերային հավելումներ, հավ, պաղեցված, սառեցված կիսաֆաբրիկատներ եւ պատրաստի այլ արտադրանքներ։ Ընդհանուր ապրանքացանկը ներառում է մոտ 100 անվանում։ Տնակը, որում տեղակայված է ֆերման, վիլաշին ընկերությունն է կառուցել։ Շինարական կազմակերպությունը ներկայացնում է քարին եւ բետոնին փոխարինող նոր տեխնոլոգիաներ, որոնց շնորհիվ տան կառուցումը դարձել է ավելի արագ եւ անվտանգ։ Կարող ենք հավաքել թե բնակելի, թե արտադրական, թե առևտրական տարածքներ։ Մասնագիտական խորհուրդներով ցուցահանդեսին ներկայացել է նաև վետ մարկետ ընկերությունը, առաջարկելով անասնաբուժական դեղորայք։ Իդեալական համադրելով գինը եւ որակը ֆերմերներին օգնում ենք մեծ արդյունքների հասնել։ Ի դեպ, Հայաստանում վետ մարկետը անասնաբուժական պատվաստանյութեր արտադրող աշխարհի առաջատար ընկերության պաշտոնական ներկայացուցիչն է։ Լուիզա Սուքիասյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։